Ջանջուղազյան, դու որպես ֆինանսների ֆինանսները ծախսերը կարգավորող գերատեսչական ղեկավար, որքանով եք նպատակահարմար համարում, որ կորոնավարակի ծախսերը արվել են եւ շարունակում են երկար ժամանակ արվել 1.5 գնումով։ Ինչու՞ չի անցնում նախարարությունը տոտալ մրցույթի հայտարարման եղանակին եւ ինչու՞ ընդունվեց այն որոշումը, որ պետք է անպայման ծախսերն արվեն 1.5 գնումով եւ ընդհուպ տրվեց հնարավորություն սկզբում ձեռք բերել ապրանքը, հետո նոր կնքել մնացած փաստաթղթերը։ Կարծում եմ, եթե դուք այդ որոշման մեկ հղում անում, ապա որոշման հիմնավորմանը նույնպես ծանոթ եք, որտեղ մեր պատկերացման բավականին մանրամասն ներկայացվել է, թե ինչու։ Եթե դուք համարում եք, որ մարտի 20-ին որոշման կայացումից հետո ընկած ժամանակահատվածում որոշակիության աստիճանը այնքան է փոխվել եւ դրական ուղղությամբ, որ այլևս կարող էր այլ ընթացակարգ կիրառվել, դա ձեր իրավունքն է, բայց ամբողջ աշխարհը գնահատել է, որ անորոշության աստիճանը գնալով խորացել է այս ընթացքում, ավելին, եթե տատանումները նայեք, ժամանակահատվածը անորոշության աստիճանի հետ կապ չունի, դուք կարող եք այս տարին էլ ավարտել անորոշության մեջ, Աստված մի արածն է հաջորդն էլ սկսել անորոշության մեջ, այսինքն անորոշության աստիճանը հենց դրանով է անորոշություն, եւ այդ որոշումը կարծում եմ ճիշտ չի այդպես մեկնաբանել, դա ոչ թե պարտադրում է 1.5 գնում կատարել, այլ տալիս է հնարավորություն անհրաժեշտության դեպքում, իսկ անհրաժեշտությունը գնահատում է պատվիրատուն, որտեւ եթե պատվիրատուի կարծիքով դա այն կարգի հրատապություն պարունակող եւ այնպիսի գնում է, որը պետք է իրականացվի 1.5-ից, ապա պետք է իրականացվի 1.5-ից, որտեւ մարդկային կյանքերի մասին է խոսքը, առողջության մասին է խոսքը, եւ հետեւաբար այդտեղ իհարկե հաշվետվողականություն պետք է լինի եւ պետք է ներկայացվեն, կարծում եմ, նաեւ առիթ կունենանք, երբ որ արդեն բյուջեի կատարողականը ներկայացվելիս լինի, անդրադառնալ հիմնավորումներին, թե ինչու է անհրաժեշտ եղել եւ ինչու են հենց հատկապես այդ ընթացակարգերը կիրառվել գնումների համար, բայց ակնհայտ է, որ պետք է ունենա այդ լիազորությունը պետական մարմինը, որպեսզի կարողանա համարժեքորեն արձագանքել աննկարագրելի արագ փոփոխվող զարգացումներին։ Հասկանալի է, նախ հունվարից էինք մենք պատրաստվում կորոնային, երկրորդը մենք կորոնայի շատ կտրուկ աճ ունեցանք, մենք մարտի 20-ին ունեցանք այդ որոշումը եւ մարտի 20-ից այսօր նոյեմբեր է, ուզում ենք նաեւ ձեզնից տեղեկատվություն ստանալ, շարունակում են 1.5 գնումով իրականացնել, ես սա շատ նորմալ համարեցինք մենք։ Ես ձեր այդ ժամանակագրական տրամաբանությունը չեմ կարողանում իմ համար հասկանալ, էլի, այսինքն այն ծախսերը, որոնք կապված կլինեն այնպիսի կարիքի բավարարման հետ, որը հնարավոր չէ կանխատեսել եւ դրա համար կիրառել այլ ընթացակարգ գնման, իհարկե պետք է իրականացվեն այն ընթացակարգով, որը տվյալ դեպքում կիրառելի է։ Դուք եթե նկատի ունեք ամբողջ ներողություն, եթե դուք նկատի ունեք, ասենք, ամբողջ առողջապահության բնագավառի նախատեսված հատկացումներն են այդ ճանապարհով իրականացվել, թե ոչ, ապա իհարկե ոչ, միայն այն կարիքներն են բավարարվում դրա համար անհրաժեշտ ընթացակարգ կիրառելով, որոնք որ ունեն դրա կարիքը, այսինքն այն ինչ որ հիմա դուք ասում եք, որ հունվարին ենք այդպես անել, բայց եթե հունվարին ծագի այնպիսի կարիք, որը հնարավոր չէ այսօր կանխատեսել, օրինակ ձեր պատկերացնամ, ինչպես է պետք բավարարել այդ կարիքը։ Նախապես որոշակի բաժակ ստացել։ Մամուրն էլ է սովորին քննադատում է, որ երկրորդ շնչառությանը մենք կարծես պատրաստ չենք եւ մենք արդեն ունենք լուծ խնդիր։ Գիտեք, այդ ռիսկերի բացահայտումը, եթե հնարավոր լիներ, աշխարհը այլ տեղում կլիներ։ Ես ասում եմ, որ երկրորդ փուլ է սպասում։ Այնպես չէ, որ 1.5-ից ավարտվի։ Ժամանակը, իսկ այդ երկրորդ փուլի ժամանակը եւ տևողությունը որևէ մեկը գնահատել, հա՞։ Ասում եք երկրորդ փուլը սպասվում, բավականին ասողներ կան, նաև երրորդ, չորրորդ, հինգերորդ փուլերի մասին խոսողներ կան, հիմա ինչ կարող ենք մենք անել, կարող ենք կանխատեսել, թե դա երբ է մեկնարկելու եւ ինչքան է տևելու, չեմ կարծում, որտեվ եթե ինչ անշանկում փաստորեն չենք կարող, իսկ դուք կարող եք, դուք չէ, որևէ մեկը կարող է, այդ որ ասում եք, որևէ մեկը ասել է, շատ ասողներ կան, բայց ասելը դեռ բավարար չի իրան վերածելու համար փաստաթղթի։ Ես այդ բանը, այդ եզրակացությունը, որ ասում եք դուք հունվարին, մենք այլևս հրաժարվել, ես հարկայի մուտքերի հետ կապված մի հարց տամ էլի, խնդրում եմ, իհարկե շատ մեծ է անորոշությունը, թե կորոնավիրուսի, թե նաև պատերազմի, այդ ի՞նչ ձևակերպում է, ես այլևս չեմ շփվի ձեր հետ, եթե դուք համարում եք, որ սա մանիպուլյացիա է, դուք ուրեմն պատրաստվում եք
Ուրեմն դուք պատրաստվում եք այն ուրիշ կերպ էր հարցը։ Միգուցե սխալ ընկալվեց, բայց հարցը Ինչ է սխալ ընկալվեց։ Մենք հարցնում ենք, եթե կա որոշում, հասկանալի է որոշ դեպքերում հրատապ մենք անցնում ենք գնել։ Արդյոք ամբողջ գնումները եւ վերահսկելը մենք ամբողջ գնումներ ենք անում այդ ընթացակարգով, թե ոչ։ Իմ հարցը ընդամենը դա էր։ Կորոնայի համար անհրաժեշտ դեղորայքից սկսած վերջացած սարքավորումներով Բա մանիպուլյացիան ինքի մեջ էր։ Ես ձեզ շատ կոնկրետ ասացի հետեւյալը։ Այն կարիքները, որոնք հնարավոր չեն կախատեսել եւ դրանց համար կիրառել սահմանված այնպիսի ընթացակարգեր, որոնք մրցակցային կլինեն, իհարկե պիտի բավարարվեն մեկ անձից գնման եղանակով։ Դրա մանիպուլյացիան որտեղ եք տեսնում։ Այսինքն դուք գիտեք այդ կարիքի ներողություն, դուք գիտեք այդ կարիքի ծակելու պահը, գիտեք այդ կարիքը ինչպիսին է եւ երբ է հնարավոր իրեն կանխատեսել, եւ կարծում եք, որ հնարավոր է կանխատեսել, բայց դիտավորությամբ չի կանխատեսվել, որպեսզի կիրառվի մեկ անձից գնման ընթացակա։ Ինչու՞ է ձեզ թվում, որ ինչու՞ է ձեզ թվում Դուք գիտեք, չէ՞, տեսականորեն նաև այդ մտածել։ Ես հասկացա, որ դուք գիտեք, ոչ թե մտածել, այլ դուք գիտեք ուղղակի։ Դուք ոչ թե ասում եք, որ կարող է այդպես լինել, այլ ասում եք, որ դուք գիտեք, որ կարիքը հնարավոր էր կանխատեսել, բայց դիտավորյալ չի կանխատեսել։ Հնարավոր էր։ Կանխատեսել կամ հաշվարկել հիմա մանիպուլյացիան ո՞վ է անում, ես թե դուք։